հանդիպումները, Նիկոլ Փաշինյանը շարունակում է վիրավորանքները, սպառնալիքները, ձեզ նաև մեղադրում է լրտեսության մեջ։ Ինչպես կարձագանքեք։ Որում ես նորից եմ ուզում ասել, ես երբեք իմ բարձունքից չեմ իջնի եւ իմ կլասը չեմ գցի։ Սա նշան է իր խառնաշփոթության, իր վախի, որ կորցնում ամեն ինչ։ Չկա ոչ վստահությունը, ոչ հավատքը, ոչ էլ ձայն։ Միայն վախի մթնոլորտ է, որը դա ստեղծած է, դա ժամանակավոր բնույթ է կրելու։ Արդեն 8 տարի նույն բանը ասելով, սուտ ասելով, մարդկանց ֆռցնելով, արդեն ժամանակը եկել է։ Ես ասում եմ, որի համար կարամ եւ գրեմ եւ ստորագրեմ։ Որ սա վախի նշանն է, որ ցնցումների մեջ է անգնում, խոսում է վիրավորելով կամ, չգիտեմ, մարդկանց ասենք թե տեղին թե անտեղին վիրավորել համար։ Սա եթե մարդը վստահ լիներ, հանգիստ լիներ, շատ ջերմ ժպիտով խոսեր։ Սա նշան է վախի, որ վերջը եկել է։ Իսկ Արարատ ցեմենտի պետականացման մասին հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի ձեր համար արդյոք անակնկալ էր։ Իմ համար անակնկալ չէր, ինձ տեղյակ պահել էին, բայց քանի որ նայելով իրավիճակը եւ սա պահանջն է Ալիևի, որ նույն վագոնները գալիս են բենզինով, հիմա ուզում են նույն ասենք թե Ադրբեջանի ցեմենտը Հայաստան մտնի։ Ալիևը ինչ պահանջարկ դնի, պետք է մեր վարչապետը կատարի։ Չկատարել դեպքում ինչ որ ասում եմ պատերազմ կլի սա կլինի։ Այսօր այս վիճակին ենք, նորից եմ ասում առաջվա հետ համեմատած, այսօր մենք միայն պարտավորություն կատարողադառը իմ երկիրը, իմ ժողովուրդը։ Այսօր հիմնական խնդիրը Ալիևն ու Նիկոլն են, այս երկրի առաջ ծառացած, ասենք թե այդ խնդիրների շուրջ։ Սա պետք է վերջ տրվի, մարդիկ արդեն էլ չեն հավատում, ոչ մի լավ բան չկա, 8 տարի ոչ մի բան չի փոխվել, ոչ վստահություն, ոչ առավելություն, ոչ բարեկեցություն, տուշտուգանքներ, զոհեր տալ, հողեր կորցնել, վարկաբեկվել որպես հայացք, խեղճանալ, աշխարհով մեկ ոչ մի բան չկա ասելու։ Նա էլ հիմնական իր վստահությունը, իր ապորան, իր մեջքը մեն մնացել է Ալիևը։ Ոչ մեկն էլ չի ընդունում, որ ասենք թե ինչ որ կարող է մի հարց կատարել։ Եվ այս վիճակում ասում եմ օրերի հարց է մնացել, կապրենք կտեսնենք։ Ոնց որ ես 2020 թվականին որ ասեց, ես անփորձ երիտասարդները պետք է գնան, ոչ մեզ մնացել է 4 ամիս ժամանակ, կհիշեք թե չէ, հունիսի 5-ին, որ ալել է հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբերին, են ունել ասում են, Ծառուկյանը որ գիտեր, Ծառուկյանը ուղեղ ունի, վերալուծում, հասկանում է, եթե Թուրքիան, Ադրբեջանի հետ նրանք բաներ են կատարում, գալիս են զինվորություններ են կատարում, պատրաստվում են, ու դա պետք է ինքն էլ գիտեր, նույն վարչապետն էլ դա գիտեր, բայց թող ասեն, ինչի համար այսպես եղավ, ինչի համար մեր գերեները մինչև այսօր չեն գալի, ինչի համար եթե այսօր խաղաղությունը չի պահանջում, որ ասենք թե գան, Իկամ Ալիևը ինչ արի, որ Ալիևից պետք է մենք այսքան տուժած կործած հələ շնորհակալություն ասենք, ամեն ինչը կբացահայտվի, ով մեղավոր է պատասխան կտա, որը դա խառնաշփոթության նշան է։ Ծառուկյանը շատ հանգիստ, Ծառուկյանը մեկ անգամ եւս ասում է, ես ոչ մի ունեցվածք իմ հայրենիքի հետ ես չեմ կարա փոխեմ։ Այս երկում ծովը մեծացել եմ, կայացել եմ, ես եմ ստեղծել, ելիք ստեղծեմ, թող ուրիշները մտածեն։ Բայց կարող է ունենալ, որ դա պահանջակատարում Ալիևի, որ վագոնները դադար չգնան գան, նույն ասենք Ադրբեջանի ցեմենտը ոնց որ բենզին դա գալի նայել նասմատի։ Թե չէ 25 տարի զավոդը սեփականաշնորհած, առած, դա ոչ մի պարտավորություն չկա, մեկին 10 ավելի արտադրելով, այսօր դրուկ կամ Ծառուկյանին վախացնեն։ Ծառուկյանին ոչ մեկ չի, Ծառուկյանին մի հատ էլ ձերբակալել էին, Ծառուկյանը արտարացավ, հələ արտարության համար էլ թող պարոն վարչապետը պատասխան պետք է տա։ Ինչի համար 2600 մարդ քննել եք, Ծառուկյանին էլ ձերբակալեց, աշխարհում եք հաշիվներս փակել են։ Ո՞վ է դրա պատասխան։ Եվ ես իհարկե պատրաստ եմ Եվրոդատարան դիմելու համար թող փորձեն։ Բոլորն էլ պատասխան են տալու։ Ծառուկյանը եւ Ծառուկյանի պես մարդիկ շատ կան, որ նրանք իրենց ունեցվածքը չեն կարող հայրենիքը փոխել ունեցվածքով։ Փաստորեն պարոն Ծառուկյան, դուք շարունակելու եք նույն կերպ ընտրապայքարը, անգամ ձեր ունեցվածքի սպառնալիքի դեպքում պետականացման։ Իմ հայրենիքի իմ ժողովրդի կողքին եմ, ես իմ ժողովրդին տեսնելով խեղճուկրակ, պարտքերի տակ, պատերի տակ նստած, որ չգիտեն ոնց անեն վարկը փակեն, իրա ծնողին բուժեն, սենց երկիր չեն պահում։ Մարդը պետք է խիղճ ունենա, որ իր պատճառով մի ամբողջած տառապում է, որ մի ամբողջ պետություն կորցրեցինք, որ մի ամբողջ
պետության ժողովուրդ այսօր պատերի տակ նստած դոմիկներում տուն չունի մնալու։ Մարդը պետք է գիտակցի ոչ թե անձնական շահը պաշտոնին նստելու համար, մեկը պատասխան պետք է տան։ Ես նորից եմ, ես հանգից որտեղ մտնեմ իմ ժողովրդի ցավը տանեմ։ Ջեր, մակարդակ ընդունել հյուրասիրություն, ուսաղ նկարելով, պարտարեցնելով եկակ տղուտ կանեմ, բանակ կուղարկեմ, մենակ վերին դվինում քանի մարդ է տան։ Իշքան ասորներից քանի մարդ։ 102 հոգի, որ բարգավաճ են։ Սենց երկիր չեմ պահում, ժողովուրդն ամոթ է։ Հա լավ 102 հոգի գնա բանակում կընտրի։ Այդպես ընտրություն չի լինում։ Չի լինում, այս աշխարհը չի տեսել, որ երկրի ղեկավարը սենց ընտրություն անում, մարդկանց վիրավորելով, քաշելով, ծանոթների բերանը փակելով, թույլ չտալով խոսելու, ու ասում է վարչապետն է, մեր երկրի ժողովուրդը երկրի վարչապետն է։ Ամոթ է, չի կարելի։ Նույնիսկ եմ ասում, ինչը սկիզբ ունի, նա վերջ ունի։ Ալիևի հիմնական պահանջներն է կատարում, այսօր կարող եմ բացարձակ ասել, Հայաստանի սպառնալիքը Ալիևն ու մեր վարչապետն են։ Որտեղ կարամ էլի գրեմ, ստորագրեմ։ Ոչ մի լավ բան չի կարանի, իմ ժողովրդի համար ոչ մի բան, այլ հակառակը տուշտուգանքներ, հարկեր ավելացնել, մարդկանց բռնել, եւ դրա համար մեր ծրագրի մեջ հենց առաջնայինը, որ հնարավորության, երբ որ մենք ժողովուրդը մեծ զայնվեց, 10 տարի մինչև 10 տարի բոլորը համաներում պետք է ստանան, մարդկանց շանս պետք է տաս, լույս պետք է տաս, մարդը հույսով հավատով գնա իր ընտանիք, իր երեխու կողք կլինի, մարդը բաց թողում աղը, որ մարդու սաղ կյանքը չես պաճելու, քայլ պետք է կատարես, ոնց որ ասել եմ առողջապահություն եւ կրթությունը անվճար է լինելու, պետք է մարդիկ մարդկանց դրության մեջ մտնեն, պետք է լիարժեք կարողանան կազմակերպել, նորից եմ ասում, թող թոշակառուները բոլորը լսեն, թոշակներս 8 տարի չի բարձացել, ասում են բարձացեք չեն կարող մի սառնենք, ասում են չեք կարող թող խոտ ուտեն, այդ եկավ ընտրությունը մնաց մի ամիս, 10,000 դրամ բարձրեց, նորից 10,000 դրամ կողքից տանում է, սա ժողովուրդը հասկանում են, տեսնում են, կամ ինչ-որ առողջապահության համար հիմա պետք վերը իջացրեց, କି հիվանդանոցների գումարը չի տվել, այդ ինչ որ Եվրոպայից գումար էր բերել, բայց լավ դրանից հետո կյանք կա, հունիսի 7-ից հետո այդ մարդիկ ինչ են, ո՞նց են ապրելու, պարտքերը կուտակվել դարել 15 միլիարդ, սկի քո բանով չես կարող դրա տոկոսները փակես, տնտեսություն պետք է զարգանա, մարդիկ պետք է կարողանան աշխատանք ունենան, մարդիկ հույս ունենան, լույս ունենան, հավատք ունենան, թող դուս կա գևով ստուգում են, ով կա կայնած, ով չկա կայնած, հանգած չխոսես, դե եթե դեմոկրատիա թող խոսեն ասեն, ինքը բոլորից լավ գիտի, դրա համար ներվային համակարգը խանգարվել է, ինչքան էլ ուզում ա ցույց տա, այսօր իր քայլերը սաղ դրա նշանն է։ Անհնարապայել է։ 25-օրյա վարժանքների էլի, որպեսզի պարզներ հասարակության համար։ Մի գյուղից 25-օրյա վարժանքներ։ Հատա ասեք թե մենակ ընդեղի շասա բոլորը որքան սաղին կա, բայց դա էլ չի օգնելու։ Դա ժամանակավոր բնույթ է կրելու։ Ես նորից եմ ասում, այսօր ԿՊԱ-ական շատ պաշտոնյաներ կան, որոնց ճանաչում են, գիտենք, նրանք էլ չգիտեն ինչ անեն։ Հետ կանել համար իրանց էլ կդատեն, իրանց էլ կնստսնի, հասկանում նրանք էլ են հոգն է։ Այդ անկանոն ոչ որոշումներից։ Գիտենք այն օրը ժողով արել, ժողովին քֆրտել, մարդիկ դուրս են եկել, մարդիկ էլ են հոգնել, հենց իր դիմակիցները իրենից հոգնել են։ Շնորհակալություն։